Բար երեկո եթերում Մուամբեի լրատվական թողարկումն նա ձեզ համար աշխատում է Աքսանա Շարոյանը։ Միխել Սաակաշվիլի առողջական վիճակի վերաբերյալ Եվրախորհրդարանի ընդունած բանաձևը Թբիլիսիում շարունակում է մնալ քննարկման թեմա։ Ընդդիմության մի մասը դրական է գնահատում բանաձևը և գոհ է, մյուս մասն էլ հռետորաբանությունը դուր չի գալիս։ Ինչ վերաբերում է իշխող թիմին, ապա վրացական երազանքը պնդում է, որ բանաձևը հիմնված չէ ճշմարտության վրա և դա քաղաքական շանտաժի փորձ է։ Հիշեցնենք, Եվրախորհրդարանը երեկ ընդունել է 9 կետից բակացած բանաձև։ Փաստաթուղթը մտահոգություն է հայտնում Միխել Սաակաշվիլի առողջական վիճակի վատթարացման կապակցությամբ և կոչ անում Վրաստանի իշխանություններին ազատ արձակել նախկին նախագահին և հնարավորություն տալ նրան պատշաճ բուժօգնություն ստանալ արտերկրում։ Բանաձևը կոչ անում Վրաստանի նախկին նախագահին ներում շնորել։ Փաստաթղթում վրացական երազանքին զգուշացնում է նաև Եվրամիության թեկնածուի կարգավիճակի հնարավոր սահմանափակման մասին։ Գյորգի Չալաձեն ազգային շարժման գրասենյակում ճեպազրույց է անցկացրել Եվրախորհրդարանի բանաձևի վերաբերյալ։ Նրա խոսքով նշված փաստաթուղթը կարևոր է բոլորի համար և պետք է կոնկրետ արդյունքներ արդյունավետ քայլեր ձեռնարկվեն, որպեսզի Վրաստանը վերադառնա եվրոպական ուղի։ Գյորգի Չալաձեի հետ ճեպազրույցին ներկայ են եղել բժիշկ Լևան Մետրևելին, ում կարծիքով Միխել Սաակաշվիլի առողջական վիճակի հետ կապված այլևս հարցեր չպետք է լինեն։ Հունգարիան արգելափակել է Եվրամիության նախաձեռնությունը ողոքելու Վրաստանի իշխանության դեմ նախկին նախագահ Միխել Սաակաշվիլիի գործով։ Այս մասին հայտնում են ուկրաինական լրատվամիջոցները, վկայակոչելով Լեհական ռադիոին։ Լեհաստանը հանդես է եկել Սաակաշվիլու ազատազրկման ժամկետը կասեցնելու նախաձեռնությամբ, որպեսզի նա բուժում ստանա արտերկրում։ Նշված առաջարկը պետք է ներառվեր Եվրամիության դիվանագիտական ողոքի մեջ, որը նրանք պատրաստում էին արտահայտել պաշտոնական Թբիլիսիի նկատմամբ։ Ի գիտություն անցյալ շաբաթ Լեհաստանի վարչապետը գագաթնաժողովի ժամանակ հայտարարել է, որ Լեհաստանը պատրաստ է ընդունել Սաակաշվիլուն բուժման համար։ Լեհաստանի առաջարկին աջակցել են բոլորը, բացի Հունգարիայից։ Եվրամիության դիվանագետները այժմ փորձում են համոզել Հունգարիայի իշխանություններին փոխել իրենց դիրքորոշումը։ Վրաստանի նախին նախագահ Գյորգի Մարգվելաշվիլի Ուկրաինայի դեմ պատերազմում վրացական զինված ուժերի հնարավոր ներգրավվածության վերաբերյալ հայտարարությունը դարձել է քաղաքական սպեկտորի քննարկման առարկա։ Պաշտպանության և անվտանգության կոմիտեի նախագահի տեղակալի խոսքով հայտարարությունը վիրավորական է յուրաքանչյուր զինվորի, պետության և հասարակության համար։ Ալեկո Էլեսաշվիլի Մարգվելաշվիլիի հայտարարությունը նույնպես համարում է վիրավորանք պաշտպանության և զինված ուժերի հասցեին։ Նրա խոսքով նախկին Գերագույն գլխավոր հրամանատարի նման հայտարարությունը զարմանալի է։ Հիշեցնենք, Գյորգի Մարգվելաշվիլին ասել էր. «Ցավոք, ես իրատեսական եմ համարում, որ վրացական պետությունը իր զինված ուժերով օգնի Ռուսաստանին և վրացի զինվորներին կոչ անի գնալ և կռվել Ուկրաինա»։ Շվեցարիան Credit Suisse բանկը հայտարարում է, որ 210 միլիոն դոլար է վաճառել Վրաստանի նախկին վարչապետ և գործարար Բիդզինա Իվանիշվիլին, ով երկար դատական վեճեր է ունեցել բանկի հետ։ Համապատասխան տեղեկատվությունը Bloomberg գործակալությունը տարածում է շվեցարական բանկի ներկայացուցիչ էլեկտրոնային նամակի հիման վրա։ Բացի այդ, ինչպես գրում է Bloomberg բանկի հաղորդագրության մեջ, նշվում է, որ ինչ գործով է գումարը վճարվել Իվանիշվիլին, ոչինչ չի ասվում իրականում։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը Անկարայում հանդիպել է Թուրքիայի արտգործնախարար Մևլութ Չավուշօղլու հետ։ Ստոլտենբերգն իր ցավակցությունն է հայտնել թուրք ժողովրդին ավերիչ երկրաշարժի համար և նշել, որ ՆԱՏՕ և նրա դաշնակիցները կշարունակեն աջակցել Թուրքիային։ Նրա խոսքով դաշինքը ներկայումս կազմակերպում է ժամանակավոր կացարաններ անօթևանների համար։ Ինչպես նշել է Յենս Ստոլտենբերգը, փետրվարի 6-ի երկրաշարժը Թուրքիայում ամենախոշոր բնական աղետն է, որը տեղի ունեցել դաշինքի տարածքում ՆԱՏՕ-ի հիմնադրումից ի վեր։ Թուրքիայում և Սիրիայում երկրաշարժի հետևանքով զոհվածների թիվը գերազանցել է 41,000-ը։ Նրանցից միայն Թուրքիայում զոհվել է 35,418 մարդ, իսկ Սիրիայում 5,814-ը։ Որոնողափրկարարական աշխատանքները այս պահին շարունակվում են։ Տեղեկությունը տարածվում, որ փետրվարի 19-ին ԱՄՆ-ի պետքարտուղար Էնտոնի Բլինկենը կայցելի այնտեղ։
Apa Ankara կգնա երկրի 8 հեռուստաալիքներ տարերային աղետից տուժած Թուրքիային ֆինանսական օգնություն հայցելու նպատակով համատեղ մարաթոն են անցկացրել, որի շրջանակներում կարողացել են մոբիլիզացնել 6 միլիարդ 100 միլիոն դոլարի գումար։ Վրաստանից նոր փրկարարական խումբ է մեկնել Թուրքիա, նրանք փոխարինել են հրշեջներին և փրկարարներին, ովքեր մինչ այժմ աշխատում էին Ադիյաման քաղաքում։ Վրաստանի փրկարար ուժերի օպերատիվ շտաբի ղեկավարները և մասնագիտացված փրկարարները դեռևս շարունակում են մնալ աղետի գոտում։ Ադիյաման քաղաքում Թուրքիայի արտաքին գործերի նախարարության ներկայացուցիչ Վրաստանում Թուրքիայի հանրապետության նախկին դեսպան Ֆաթիմա Ջելեն Յագանը շնորհակալություն է հայտնել վրացի փրկարարներին ծառայության համար։ Թուրքական կողմի հետ համաձայնեցումից հետո որոշվել է վրացական փրկարարական խմբի նոր առաջադրանքը, ըստ որի 100 վրացի փրկարարներ լուծարման փրկարարական միջոցառումներ կիրականացնեն Հաթայ նահանգի Անտաքիա քաղաքում։ Փրկարարական խումբը համալրված է ժամանակակից ակուստիկ սարքերով, անոթաչու թրչող սարքերով և բոլոր տեսակի համապատասխան հատուկ փրկարարական սարքավորումներով։ Փարիզում ընթանում է գինու և ալկոհոլային խմիչքների միջազգային ցուցահանդեսը։ Գինու ազգային գործակալության աջակցությամբ մասնակցում են վրացական գինի արտադրող 13 ընկերություններ։ Ավանդական ցուցահանդեսին հավաքվում են գինու մասնագետներ, ներմուծողներ, ներգրողներ, փորձագետներ աշխարհի բազում երկրներից։ 3 օրվա ընթացքում ավելի քան 3000 արտադրողներ աշխարհի 52 երկրներից ցուցահանդեսի հազարավոր այցելուներին ներկայացրել են իրենց արտադրանքը։ Եվ թողարկման վերջում Բակուրյանում կայացել է աշխարհի առաջնության միջգերատեսչական համակարգող աշխատանքային խմբի ամփոփիչ նիստը, որի ժամանակ քննարկել են կազմակերպման փոփոխադրումների, նյութատեխնիկական ապահովման, անվտանգության և բուժակության հարցերը։ Հանդիպմանը համակարգող խմբի անդամները խոսել են իրենց գերատեսչությունների կողմից արդեն իսկ իրականացված և առաջնության ընթացքում նախատեսվող աշխատանքների մասին։ Այս պահի համար այսքանն էր, Մոամբեն կվերադառնա երեկոյան ժամը 8-ին գլխավոր թողարկման ժամանակ առայժմ։